հարգելի ժողովուրդ, կոմունալի աշխատողները քաղաքապետարանի պարոն Մովսիսյան Արտուշի գլխավորությամբ ամի կուկամքսեն, ուրեմն պարտադրեցին իմ պահանջով այդ ծառահատ լագոդին, այդ Էդոյին զիբիլ է, որ կպել էր ծառերի խաթրից մեկը 22 թվին, մեկը հիմա, որպեսզի ես ասել էի, ինքը 4 ծառի հախից է եկել, 14 հատ պիտի բերի, բերել է 20 հատ, և Խրիմյան Հայրիկ փողոցի տարբեր հատվածներում դրանք տնկվում են։ Հիմա տնկվում է ստեղ, 40 շենքի դիմաց, Խրիմյան Հայրիկ փողոցի, ընդ որում 10 հատ բարդի է, 10 հատ կեչի է, կներեք, և արոսի։ Ուրեմն այստեղ է տնկվում և արդեն տնկվել է այս հատվածներում, այստեղ, ներքևը, տեսեք։ Սրանք արոսիներ են, այսպես, և ներքևը հենց այդ ծառահատի տան դիմաց եմ ասել, որ պարտադիր տնկեն, պարտադիր տնկեն, որպեսզի հենց ինքն է խնամք տանի։ Այսպես պետք է լինի, ու բոլորս պիտի հետևողական լինենք ապօրինի ծառահատումներին, և այո, ինչպես ես էի ասել և դա արվեց ու պարտադրվեց, յուրաքանչյուր հատված ծառի դիմաց մեկից երեք հատ պիտի տնկվի։ Խնդրեմ, տեսեք, սա քաղաքապետարանը պարտավորվում է ջրել, և հիմի շարունակությունն է։ Փաստացի դա 21 հատ ծառ է տրամադրել այդ Էդոյը, ինչ է Խրիմյան Հայրիկ փողոցի վրա, որ ես նկարել էի դրա կտրած ծառերը և ոստիկանությանն էի դիմել։ 21 հատ ծառ է բերել տվել քաղաքապետարանին, որ հիմի բանվորները, ուրեմն, տնկեն, կանաչապատեն։ Էս էլ էստեղ։ Կրկնում եմ, իմ պահանջն էր 14 ծառ, ինքը 4 հատի հախից էր եկել, ես ասել էի 14 հատ, բայց քաղաքապետարանը լավ է աշխատել, 20 հատ ծառ է բերել։ Էս ուզեցա ձեզ տեղեկացնել, ցույց տալ, այսօր ապրիլի 22-ն է, և հիմի մենք տեսնում ենք, այ, այս ծառերը ինչքան կբարձրանան։ Դե շատ ջերեք, մինչև 4 մետր է ջերմ։ Ամենավերջի երկարությունը, բարձրությունը ո՞րն է։ 4 մետրն է։ Հա, դից ավել է կերնի։ Շատ ջրել է, ո՞րն է, մենք եկե ջրենք, բնությունն է կջրե։ Ահա, շնորհակալություն կոմունալ բաժնին, պարոն Մովսիսյան Արտուշին, Կարենին և այս բանվոր մարդկանց, հատկապես այս տղային, որ ամբողջ տարի ջրեց այս, այստեղ հիմի չի երևում, մաքրման աշխատանքներ է պետք անել, ջրացանի վրա է աշխատում, այս թփերը կվերականգնվեն, հիմի երկրորդ ծառի տեղն էլ ընտրենք և այսպես, խնդրում եմ, հարգելի ժողովուրդ, բոլորդ եղեք հետևողական և այո, ինձ նման սկզբունքային պարտադրեք, պարտադրեք, որ հատած հատողները վերականգնեն իրենց կողմից պետությանը, մեզ, հասարակությանը պատճառած վնասը։ Հիմի կնայենք, կընտրենք, եղավ։